Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության հակահետախուզության դեպարտամենտի կողմից ձեռնարկված օպերատիվ հետախուզական արդյունավետ միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, հանդիսանալով զինծառայող, ծառայության բերումով տիրապետել է պետական և ծառայողական գաղտնիք կազմող տեղեկությունների։ Նկարագրված պայմաններում վերջինս OK.ru սոցիալական ցանցի միջոցով ցանոթանալով օտարերկրյա հատուկ ծառայությունների ներկայացուցչի հետ հավաքագրվել է նրա կողմից, որից հետո նամակագրության միջոցով նրան է հանձնել պետական և ծառայողական գաղտնիք կազմող ռազմական բնույթի տեղեկություն հանդիսացող զորամասի նշանակության դրա կազմում ընդգրկված ստորաբաժանումների տեսակի, իրենց ստորաբաժանման պահպանության ներքո գտնվող մարտական դիրքի տեղակայման վայրի, մարտական դիրքերի կահավորվածության, մարտական հերթապահություն իրականացնելու հետ կապված այլ տվյալներ, ինչպես նաև զորամասի հրամանատարական կազմի անհատական և ծառայողական տվյալները, լուսանկարել և ուղարկել է զորամասի շինությունները, մարտական դիրքերը, Վաշտի անվանական Չիմատյանը, մարտական դիրքի կրակային քարտը, զինվորական գրքույկը, այդ կերպ լրտեսության եղանակով կատարելով պետական դավաճանություն, ի վնաս Հայաստանի Հանրապետության տարածքային անձեռնմխելիության և արտաքին անվտանգության, որոնց դիմաց, որպես վարձատրություն, բանկային փոխանցումների միջոցով ստացել է գումարներ։ Պետական դավաճանության դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցված քրեական գործի շրջանակներում հիշյալ քաղաքացին ձերբակալվել է եւ տվել խոստովանական ցուցմունք։ Ես լինելով ծառայող 2021 թվականի հունիս ամսին նախատնակասնի համակայքով ծանոթացել եմ մի օտարճան մարդու հետ, որի հետ մտերմանալով հասկացել եմ, որ օտարճի գործակալը ու նրան փոխանցել իմ զորամասի և մարտական դիրքերի տվյալներ, դրա դիմաց ստանալով գումարներ, այդ ամենը արել եմ գումարի կարիք ունենալով, զղջում եմ մարածների համար, կոչում եմ բոլոր այն անձանց, ովքեր որ ծառայության մեջ են կամ արդեն զորացրվել են, ու համացանցի միջոցով շշփել անծանոթ անձանց հետ, ովքեր կասկածել են թվում, ու նրանց շտալ ծառայողական տվյալները, իսկ ով որ գտնվում է արդեն այդ կապերի մեջ, կոչ եմ անում դիմել համապատասխան մարմիններին, որի մորը չընկնեն։ Որից հետո հանցանքի կատարումը վկայող փաստերի հիման վրա դատախազի որոշմամբ վերջինիս ներկայացվել է մեղադրանք, նրա նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանքը։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը կրկին հորդորում է զինծառայողներին զերծ մնալ սոցիալական ցանցերով կամ այլ եղանակով կասկածելի անձանց հետ ծանոթություններ հաստատելուց և նրանց հետ Հայաստանի Հանրապետության անվտանգության ու պաշտպանության վերաբերող հարցեր քննարկելուց և տեղեկություններ փոխանցելուց։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։